Ողջունում եմ ձեզ, թանկագին եկեղեցի, շատ ուրախ եմ գտնվել այստեղ, և շնորհակալ եմ Աստծուն, որ ինձ փրկեց։ Ես համառոտ կպատմեմ իմ մասին, շնորհակալ եմ Աստծուն, որ երբ ես երեխա էի, 6 տարեկան, նա պահպանեց իմ կյանքը։ Մենք տատիկիս պապիկիս հետ գնում էինք ճանապարհով, դա լեռնային Կովկասյան ճանապարհ էր, գնում էինք հարազատներին հանդիպելու։ Եվ երեկոյան մեզ հանդիպակաց մեքենա էր գալիս։ Եվ ինչպես հետո պարզվեց, նրա ղեկին խմած վարորդ էր, նա այն ուրախությունից, որ որդի են ունեցել, շատ խմել էր։ Նա քշեց մեր վրա, և քանի որ այնտեղ թեքվելու տեղ չկար, մեր մեքենան դուրս թռավ ճանապարից, և տատիկն ու պապիկը ողբերգական ձևով մահացան, վարորդը նույնպես միանգամից մահացավ, միայն ես կենդանի մնացի։ Այո, փառք Աստծո։ Եվ գիտեք, այդ ժամանակ ես ապրում էի տատիկիս պապիկիս հետ, և այդ դեպքից հետո ծնողներս ինձ Կովկասից բերեցին Իրպեն։ Այստեղ էինք մենք ապրում, և այնպես ստացվեց, որ այդ ողբերգությունց հետո հայրը սկսեց ուժեղ խմել, իսկ մայրիկս աշխատում էր երկու հերթով։ Հայրիկս գնում էր գործողումների, և ահա ինձ տվեցին հինգօրյա մանկապարտեզ, ես այնտեղ ապրում էի ամբողջ շաբաթը, իսկ հանգստյան օրերին ինձ տուն էին տանում։ Գիտեք, այդ մանկապարտեզում այնքան վատ էր, դա ինձ շատ էր խոցում, ես ինձ շատ վատ էի զգում այդտեղ, այն բանից, որ տեսնում էի, որ երեխաների հետևից իրենց ծնողները գալիս են, իսկ ես մնում եմ այդտեղ, իսկ հանգստյան օրերին այդ հարբեցողությունները, ինձ շատ ցավալի էր։ Եվ այդպես անցնում էին տարիները, ես միշտ ապրում էի այդ ցավով և մտածում էի, բայց ինչու է այդպես, ինչու։ Հիշում էի իմ տատիկին, պապիկին, որոնց հետ ես ինձ լավ էի զգում, և ահա ես ավարտեցի դպրոցը, ես սկսեցի մտածել, որ մի գուցե եթե ես ամուսնանամ, գուցե իմ ամուսինը ինձ կսիրի, ես ընտանիք կունենամ, ամեն ինչ կդասավորվի, և ես ձեռք կբերեմ այդ երջանկությունը, որին այդքան երկար սպասում էի և ցանկանում էի։ Եվ ես ամուսնացա, մենք ամեն ինչ ունենք, մենք ունենք բնակարան, և ես մտածում էի վերջ, ահա այն երջանկությունը, որին ես հասա, որը ես սպասում էի և այդքան ցանկանում, ես աղջիկ ունեցա։ Եվ գիտեք, քանի որ ես էլ չգիտեի Աստծուն, չգիտեի ինչպես ճիշտ ապրել, և իմ ամուսինը նույնպես, որի հետ ես ապրում էի, սկսվեցին վիճաբանություններ, անհասկացողություններ, երկուսս էլ դեռ շատ երիտասարդ էինք, և քանի որ աղջիկս դեռ փոքր էր, ես տանն էի նստած, և անընդհատ մեղադրանքներ էին հնչում այդ պատճառով, որ ես անընդհատ տան եմ, որ նա անընդհատ ինձ ապահովում է, և ես նույնպես երեխային շատ վաղ տվեցի մանկապարտեզ, իսկ ինքս գնացի աշխատանքի ընդունվեցի, և մեր մոտ ամեն ինչ ավելի վատացավ, ավելի շատ սկսեցինք վիճել, և ես վերցրեցի երեխային և հեռացա մայրիկիս մոտ, ծնողներիս մոտ, այդ ժամանակ հայրս արդեն դադարել էր խմել, և ես աղջկաս հետ ապրում էի ծնողներիս մոտ, երբեմն շատ ուշ էի վերադառնում աշխատանքից, երկար էի աշխատում, և մարդ չկար, որ երեխային բերեր մանկապարտեզից տուն, այդ ամենը ես գցել էի իմ ծնողների վրա, նրանք էին խնամում երեխային, հետո այնպես ստացվեց, աշխատավայրում մեծ անախորժություններ եղան փողերի հետ կապված, և այդպես ամեն ինչ կուտակվեց, և ինչ ճնշեց, և այնպես ստացվեց, որ ես մնացի լիովին միայնակ։ Ես արդեն տեսնում էի, որ ինձ մոտ կարծես թե ամեն ինչ կոտրվում է, ամեն ինչ փլուզվում է, այդ դեպրեսիան, այդ ցավը, ես ինձ այսու այն կողմ էի նետում, չգիտեի որտեղ գտնեմ ելքը, ուր գնամ, ումից օգնություն խնդրեմ։ Ես ծանոթացա մի մարդու հետ, նա խմում էր, և ես սկսեցի կամաս-կամաս նրա հետ խմել, այդպես աննկատ, և գիտեք, ես ընկա այնպիսի ուժեղ կախվածության մեջ, այդ ժամանակ ծնողներս դաստիարակում էին երեխային, և իմ հարաբերությունները ծնողներս հետ նույնպես փչացել էին, վիճաբանություններ էին տեղի ունենում, արդեն ես ամաչում էի, որ ինքս ինձ այդպես եմ պահում, ես անընդհատ ինքս ինձ հարց էի տալիս, բայց չէ, որ ես այդպես չէի ցանկանում, ինքս ցանկանում էի տանից հեռանալ, հայրս խմում էր, ես այսպիսի կյանք չէի ցանկանում, և ահա ինքս ընկա դրա մեջ, և դրա հետ մեկտեղ իմ երեխային էլ գցեցի ծնողներիս վրա, և նրանք ամաչում էին ինձ համար, քանի որ բոլորը գիտեին ինձ, և տեսնում էին ինչ վիճակով եմ ես քայլում։
Գիտեք այդ ցավը, այդ անիմաստությունը, ոչ մի ելք չկար, ես չգիտեի ինչ անել։ Եղել են իմ կյանքում այնպիսի օրեր, որ ես քնելու տեղ չեմ ունեցել, եւ ես անցնում էի լուսամուտների մոտով, նախանձում էի մարդկանց, նայում էի նրանց լուսամուտից լույսեր, եւ ասում էի, ինչ լավ է մարդկանց համար։ Յուրաքանչյուր տան, ընտանիք, երեխա, ես ասում էի իմ տան կողքով, գիտեք կանգնած նայում էի եւ ցավ էի զգում, գիտեի, որ այնտեղ իմ հայրն է, մայրը, աղջիկս, եւ ես չեմ կարող նրանց մոտ գնալ։ Ես չէի ուզում գնալ նրանց մոտ այդպիսի վիճակում, որպեսզի նրանց չվշտացնեմ, որպեսզի նրանք չտեսնեն ինձ։ Հայրը շատ էր դուրս գալիս, փնտրում էր ինձ, տուն էր տանում, բայց միևնույն է, ամեն ինչ կրկնվում էր։ Եվ ահա ես արդեն ընկա այնպիսի բնակարաններ, որտեղ տեսնում էի թմրանյութեր, տեսնում էի ինչպես էին դրանք եփվում, ինչպես են մարդիկ սրսկվում, եւ այդ ամենի մեջ ես ապրում էի։ Եվ գիտեք, պահ եկավ, որ ես սարսափեցի։ Մտածեցի, ես ընդամենը 25 տարեկան եմ, իսկ 2 տարվա ընթացքում իմ կյանքը վերածվեց ոչինչի։ Ես կորցրեցի ամեն ինչ, ես միայնակ մնացի, ինչ կլինի հետո, ինչպես պետք է ապրեմ։ Միթե ես ծնվել եմ նրա համար, որպեսզի իմ կյանքը այսպես վերածվի, այսպիսի, գիտեք, խելահեղության, այսպիսի սարսափի։ Եվ ես ինքս իմ կյանքի ամենալավ տարիները տվեցի այսպես, գիտեք, ես մահանում էի, բարի բուն իմաստով մահանում էի։ Եվ գիտեք, կամաց-կամաց ես սկսեցի այսպես Աստծուն դիմել։ Այնտեղ, որտեղ ես էի գտնվում, ասացի, Տեր, արա այնպեսի մի բան, որպեսզի իմ կյանքում այս ամենը դադարի, որպեսզի ես տեսնեմ ինչ որ իմաստ։ Եվ գիտեք, այդպեսի հրաշալի ձևով ծանոթացա հավատացյալ մարդկանց հետ։ Նրանք սկսեցին գալ, պատմել ինձ Աստծո մասին, ես նայում էի նրանց և մտածում, ինչքան լավ է նրանց համար, ինչպես են նրանք ապրում, նրանք չգիտեն այս ցավի մասին, նրանք չգիտեն այս ողբերգությունը, և գիտեք, ես ներքուստ արդեն իմ սիրտը քարացրել էի, լիովին անհավատության մեջ էի, փշրված, այդ մեղքի, այդ անօրինության մեջ։ Նրանք անընդհատ ինձ ասում էին, միայն Հիսուսը, միայն Աստված կարող է փոխել քո կյանքը։ Եվ Բուչայում բացվել էր նույնպես վերականգնողական կենտրոն, նրանք ինձ հրավիրում էին այդտեղ, բայց ես դեռ իմ ուժերի վրա էի հույսս դրել, բայց հետո տեսա, որ ոչ մի բան դրանից դուրս չի գա, իմ ուժերի վրա ես չեմ կարող հույս դնել։ Եվ ահա հերթական անգամ սպասում էի, թե երբ նրանք կգան այդ բնակարանը, որտեղ ես ապրում էի, որտեղ սրսկվում էինք, եւ անհամբերությամբ սպասում էի, թե երբ նրանք նորից կգան, եւ որոշել էի նրանց հետ գնալ կենտրոն։ Եվ ահա ես կարչել էի այդ շուղից, եւ գիտեք, երբ նրանք եկան, հերթական անգամ առաջարկեցին կենտրոն գնալ, փորձել այնտեղ, եւ ես համաձայնվեցի, եւ ես գնացի կենտրոն։ Միջ այդ մի քանի անգամ ես մասնակցել էի հավաքույտներին, դրանք Մալինովսկու վրա էին, Բուչայում, և դուրս էի գալիս զղջալու, բայց դա անկեղծ զղջում չէր։ Ես դուրս էի գալիս զղջում էի, և նորից վերադառնում էի այդ բնակարանները, և տեսնում էի նույնը, և շարունակում էի այդպես ապրել։ Եվ ահա, երբ ես ոտքս դրեցի այդ կենտրոնի շեմից ներս, ես եկա, ինձ պարզապես զարմացրեց այդ երգեցողությունը։ Առաջինը, ինչ լսեցի, այնտեղ երգում էր մի քույրիկ, ես երբեք առաջ չէի լսել, որ Աստծուն կարելի այդպես երգել, այդպես փառաբանել, դա այնպես կպավ սրտիս։ Եվ այդտեղ կատարվեց իմ իրական զղջումը, ես մնացի կենտրոնում։ Փառք Աստծու, Աստված միանգամից ինձ ազատագրեց բոլոր կախվածություններից, քանի որ երբ ես գնում էի կենտրոն, ես այնպես էի անհանգստանում, մտածում էի, իսկ ինչ եթե հանկարծ չդիմանամ, եթե հանկարծ նորից ցանկանամ խմել, ծխել, և նորից ու նորից վերադառնամ այդտեղ։ Եվ գիտեք, Աստված սկսեց փոխել իմ մտածելակերպը, Սուրբ Հոգով մկրտեց ինձ, և ինձ հպվում էր այնպես ուժեղ, և ես հասկացա, որ հետ դարձի ճանապարհ այլևս չկա։ Ես ինձ համար որոշում կայացրեցի, որ կլինեմ հնազան, կանեմ այն ամեն ինչ ինձ ասում են, ես ուզում եմ փոխել իմ կյանքը։ Աստված ընդառաջում էր ինձ, և որոշ ժամանակ էր անցել, ես մտածում էի, դե վերջ, կանցնեմ վերականգնումը, ինձ համար արդեն հավատացյալ ընկերներ կփնտրեմ։ Եվ ահա այնտեղ ձևավորվեց մեր եկեղեցին, ես այնտեղ մկրտվեցի ջրով։ Կցանկանայի ասեի, որ միանգամից Աստված վերականգնեց ամեն ինչ, իմ բոլոր հարաբերությունները, այն ինչ ավերվել էր, նա վերականգնեց ինձ, որպես անհատականություն վերականգնեց, վերականգնեց ծնողներիս հետ հարաբերությունները, իմ աղջիկ այդ ժամանակից հետ էր։ Ես խզեցի բոլոր կապեր անցյալի հետ, բաժանվել էի ամուսնուցս, և ես մնացի կենտրոնում ծառայության, ավակ քույր էի այդտեղ, օգնում էի։ Որոշ ժամանակ անց
Ես եւ Սերոժան ծանոթացանք, նա ծառայողի միջոցով առաջարկեց ինձ ամուսնանալ։ Եվ ահա մենք ամուսնացանք։ Սկզբից ապրում էինք մեր տանը, բայց քանի որ մեր տանը միանգամից 3 ընտանիք էր ապրում, տեղը քիչ էր, մեր սենյակը շատ փոքրիկ էր։ Սկսել էին երեխաները ծնվել, եւ մենք սկսեցինք աղոթել, որպեսզի Աստված ընդառաջի մեզ այդ հարցում։ Մենք ընդհանրապես ոչ մի խնայողություն չունեինք։ Ոչինչ չունենք, եւ մենք սկսել էինք կամաց-կամաց այդպես դասավորվել, եւ Աստված միշտ օգնում էր մեզ, աղոթում էինք, Սիրոժան աշխատում էր, եւ մենք այդպես փառք Աստծո դասավորվեցինք։ Մենք 4 երեխա ունենք, բոլորը նրանք Աստծո հետ են։ Մեծ աղջիկս, որն ինձ համար անհանգստանում էր դեռ այն ժամանակ, արդեն 18 տարեկան է, նա նույնպես եկեղեցում է մեզ հետ։ Եվ ես տեսնում եմ Աստծո ձեռքը իմ ընտանիքի վրա, իմ վրա։ Ամուսնուս հետ մենք ծառայում ենք, հիվանդանոցներ ենք այցելում հիվանդներին։ Ամուսինս բանտերում է ծառայում, ես նույնպես ցանկանում եմ բանտերում ծառայել, ցուցակ ենք կազմել, որպեսզի գնամ, վկայեմ մի մասին, այնպիսի մարդկանց, ինչպիսին ես էի մի ժամանակ, կոտրված, հոգովախքատ։ Գիտեք, ցանկանում եմ պարզապես վկայել տիրոջ փառքի մասին, թե ինչ արել նա իմ կյանքում, ինչ արել ինձ հետ։ Տեսնում եմ Աստծո ձեռքը։ Գիտեք, ամեն օր գոհանում եմ տիրոջից, որ նա ինձ կանչեց, եւ ես պատասխանեցի նրա կանչին, որ նա տվեց ինձ ամեն ինչ, որ լեցրեց իմ կարիքը։ Գիտեք, ես այլևս ինձ միայնակ չեմ զգում, իմ մեջ չկա այլևս այդ տխրությունը, այդ կարոտը, այդպիսի վիճակը, ինչպես առաջ էր։ Նա ամբողջովին ամեն ինչ վերցրեց, իր վրա կրեց։ Եվ ես շնորհակալ եմ Աստծուն իր ողորմության համար, իր սիրո, ընտանիքիս համար, երեխաներիս, ամուսնուս համար, եւ ամենակարևորը նրա համար, որ ես իր սուրբ եկեղեցում եմ, որ կարող եմ վկայել այն բանի համար, որ Աստված երբեք չի ուշանում, նա միշտ ճիշտ ժամանակին է գալիս, եւ իմ կյանքը ճիշտ ժամանակին եկավ։ Գոհանում եմ, փառք Աստծո։